Երբ մենք ունենք այլ վայրում աշխատանքի տեղավորելու խնդիր անձին, օրինակ 2 տարի մենք ապահովում ենք նրա կոմունալ ծախսերը, տեղափոխման հարցերը, եթե օրինակ մեկ քաղաքից տեղափոխվում է մեկ այլ քաղաք, մենք ունենք պայման, որ 3-րդ տարին մարդը պիտի իր հաշվին ապրի այդ համայնքում եւ աշխատի, այսինքն շատ անդրամաբանական նաեւ պայմաններ են, որոնք թույլ չեն տալիս մարդուն աշխատել եւ ունենալ արժանապատիվ կյանք։ Մենք հիմա նաեւ ընդլայնում ենք ծրագրերը, որոնք կապված են հատկապես գյուղատնտեսական աշխատանքների հետ, սեզոնային զբաղվածության հետ, վերապատրաստման ծրագրերի, որովհետև դրանք նորից եմ կրկնում, շատ հաճախ բավականին բարդ են եւ խրթին, եւ նաեւ մարդիկ բավարար իրազեկված չեն այս ծրագրերի մասին, այսինքն մենք վերանայում ենք ընթացակարգերը եւ արդեն նաեւ այդ արդյունքների վրա հիմնված առաջիկայում կլինեն նաև ծրագրեր այնպիսին, որոնց ուղված կլինեն ծրագրեր, այսինքն որոնք, որ օրինակ ավելի մեծ պահանջարկ ունեն, այդ ծրագրերը ավելի մեծ քանակով կիրականացնենք, օրինակ նույն անասնապահական ծրագրերը, որոնց համար մենք բավականին սահմանափակ թիվ ունեինք, այս տարի փորձում ենք ավելի մեծ թվով իրականացնել։ Աշխատանքային օրենսգրքի հետ կապված դժգոհություններ են լինում հաճախ ՀՄՑ-ները վերջերս քիները այն բարձրացրել, արդյոք աշխատանքային օրենսգիրքը վերանայելու կարիք կա եւ որոնք հետ դուք դիտարկում որպես առանձնահատկություն։ Անպայման վերանայելու կարիք կա եւ այս ուղղությամբ մենք արդեն քայլեր ենք ձեռնարկել, մենք աշխատում ենք նաեւ ազգային ժողովի պատգամավորների հետ, սոցիալական գործընկերների, այսինքն արմիությունների, այդ թվում նաեւ գործատուների հետ եւ սա նաեւ մեր կառավարության ծրագրով ամրագրված պարտականություններից է։ Արդեն հանրային քննարկումներ են տեղի ունեցել եւ այս քննարկումները շարունակվելու են, որովհետեւ ստեղծվել է նաեւ աշխատանքային խումբ, որի միջոցով մենք պիտի վերանայենք ամբողջ օրենսգիրքը, եւ նաեւ գիտեք, որ այս տարիների ընթացքում կան կուտակված խնդիրներ, տարբեր հասարակական կազմակերպություններ են ուսումնասիրություններ արել, հարցումներ, այսինքն ռեսուրսը, որ կուտակվել է այս ընթացքում, բավականին շատ է ինֆորմացիան։ Առանցքային խնդիրները հիմնականում իրավունքների իրացման հետ կապված են։ Մենք խնդիր ենք տեսնում նաև տեսական մարմնի գործառույթների մասով, որը ուղված կլինի աշխատանքային իրավունքների պաշտպանությանը։ Այս դեպքում քննարկում ենք նաև տեսական մարմինների մասին օրենքի փոփոխության հնարավորությունները, այսինքն սա գործընկեր համագործակցային գործընթաց է, որը պիտի իրականացնենք եւ կառավարության տեսական մարմինների հետ եւ ազգային ժողովի պատգամավորների եւ իհարկե քաղաքացիական հասարակության։ Աշխատանքային օրենսգրքի վրա աշխատում է, ինչպես նշեցի, աշխատանքային խումբ, մենք ունենք նաև փորձագետներ աշխատանքի միջազգային կազմակերպությունից, վերանայել ենք դրանք համեմատելով միջազգային կոնվենցիաների հետ, այսինքն բավականին աշխատանք իրականացված է եւ դրա ուղղությամբ պիտի առաջիկայում արդեն հստակ աշխատանքներ իրականացվեն։ Երեխաների քաղաքն ինչ է վերջ, հա, այս ծրագիրը ինչ ընթացք։ Այն ծրագիրը, որը ներկայացված էր, այդ ծրագրի հետ անձամբ ես եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը անհամաձայնություն ունի։ Այդ տեսքով այդ ծրագիրը մենք չենք կարծում, որ նպատակահարմար իրականացնելու։ Հիմա իրենք այլ ծրագիր են ներկայացրել եւ այդ ծրագիրը պիտի եւ իրենք հանրային քննարկումներ անեն, եւ մեր կողմից ուղակի տեղակտրված են նաեւ Draft AM հարթակում հասարակական կազմակերպությունների եւ մարդկանց կարծիքները ուղակի նաեւ իմանալու, այսինքն գործընթացը, որը հիմա ընթանում է, նոր ծրագիր, վերանայված ծրագիր։ Դիտողությունները պետք է, այսինքն պետք է փոխվի ամբողջությամբ ծրագիրը, եւ այդ ծրագիրը չի կարող ուղղակի լինել քաղաք որևէ խմբի համար, կամ չունի ինչպիսի խումբ է, չի կարող մեկ խմբի համար լինել, հիմնականում խնդիրը մենք այդտեղ ենք տեսնում, այսինքն եթե դա կրթական ծրագիր է, այլ բան է, ապա էլի բոլորի համար պիտի լինի, եթե դրանք համայնքային ծառայություններ են դարձալ, բոլորի համար պետք է լինի, մենք առանձնացված խմբերի համար ծրագրերը տեսնում ենք հնդրահարույց։ Տարածքը հատկացնելուց չգիտենք, որ ինչ նպատակ ունեն, հա, ինչ ծրագիր է ներկայացնում։ Այս մասին շատ եմ խոսել, մենք նախապես քննարկել ենք ծրագիրը, մենք դիտարկումներն արել ենք, բայց տարածքը հող հատկացման ընթացքում չենք քննարկել, որովհետև դա հող հատկացման ծրագիր է դիտարկվել, ոչ թե երեխաների քաղաք որպես այդպեսին, եւ դա մեզ ուղղակի, այսպես ասած,
կարծիքի չի ուղարկվել, որտեղ հոգհատկացման ծրագիր է։ Իսկ բովանդակային իմաստով քննարկվել է մեզ հետ, մենք մեր դիտողություններն արել ենք, բայց դրանք բավարար չափով տեղ չեն գտել ծրագրում։